Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հրապարակում է դատավիճորը, դատավիճորը Հայաստանի Հանրության ամենաստի եթե կոտրակ 0048, կոտրակ 01, կոտրակ 20 քրեական գործող։ Երևան քաղաքի առաջացյալ ընթացքը քրեական դատավարն է, նախագահության, դատավար Միսակյանի, քարտուղարության, Վարշավեցյանի, Պարոսյանի, Սարգսյանի, մասնակցության մեղադրողներ, Մուրադյանի, Արսենյանի, Սերապյանի, Մարտիրոսյանի, Պաշտպաններ Մակնյանի, Հակոբյանի, Տերտերյանի, Օվանիսյանի, Հակոբյանի, Ավաքյանի, Գևորգյանի, Կարապետյանի, Համբաստանյաններ, Սարգսյանի, Բեգլարյանի, Հարությունյանի։ 2024 թվականի մայիսի 31-ին Երևան քաղաքում դրամված դատականացում քննության նոր իրական գործնից մեղադրանքի Սերժ Արմատի Սարգսյանի 18-04-2007 թվականին ընդունված Հայաստանցի քրեական ազգերի 38 հարյուր 37-ի 7 մասի առաջին կետով Վարսավ Գերասիմի Բեգլարյանի 18-04-2007 թվականին ընդունված Հայաստանցի քրեական ազգերի 38 հարյուր 37-ի 7 մասի առաջին կետով Գևոր Գրիգորի Հարությունյանի 18-04-2007 թվականին ընդունված Հայաստանցի քրեական ազգերի 38 հարյուր 37-ի 7 մասի առաջին կետով եզրափակիչ մասնագետաբարական Երևանի Գրիգորի Զենդեկավրոգլի 0-07-2018 թվականին ընդունված Հայաստանցի քրեական դատավարության ազգերի 357-366-1-357-2017 դատանը վճռեց Սերժ Ազատի Սարգսյանը 18-04-2007 թվականին ընդունված Հայաստանցի քրեական ազգերի 37-37-ի 7 մասի առաջին կետով առաջադրված մեղադրանքում արդարացնել ճանաչումով եւ հրճակելու նրա ամբողջությունը հանցակազմի բացակայության հիմքով Վարսավ Գերասիմի Բեգլարյանի 18-04-2007 թվականին ընդունված Հայաստանցի քրեական ազգերի 37-37-ի 7 մասի առաջին կետով առաջադրված մեղադրանքում արդարացնել ճանաչումով եւ հրճակելու նրա ամբողջությունը հանցակազմի բացակայության հիմքով Գևոր Գրիգորի Հարությունյանի 18-04-2007 թվականին ընդունված Հայաստանցի քրեական ազգերի 37-37-ի 7 մասի առաջին կետով առաջադրված մեղադրանքում արդարացնել ճանաչելով եւ հրճակելով նրա ամբողջությունը հանցակազմի բացակայության հիմքով։ Համբաստանյանը Վարսավ Գերասիմ Բեգլարյանի եւ Գևոր Գրիգորի Հարությունյանի նկատմամբ որպես պատմիջոց ընդդեմ ստորագրություն չարան մասին վերածնել։ Մեղադրող Մուրադյանի կողմից ներկայացված քաղաքացիական հայացքն արժե դատավճիռ նորական ուժի միջմտությունից հետո նախաքննական առնի Զորենգը 12-2019 թվականի եւ 12-15-2019 թվականի որոշումները համաձայնվել Սերժ Ազատի Սարգսյանի եւ Վարսավ Գերասիմ Բեգլարյանի դիմքերի վրա դրված կանոնական ներածներ դատավճիռ նորական ուժի միջմտությունից հետո քրական գործով որպես այլ փաստաթուղթ ճանաչված փաստաթղթերը թողնել կցված քրեական գործին